օգտագործեցին եկեղեցուն, չստացվեց, անցան խոշոր բիզնեսին։ Ամենահարուստ հայն ով է? Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը ամբողջությամբ իր հարստությամբ կախված է Ռուսաստանից։ Ինքը իր հարստությունը հիմնականում կոտակել է Գազպրոմի հետ աշխատանքով, այսինքն այստեղ կախվածությունը Ռուսաստանում, գիտեք ինչ ասենք, չասեմ 1 միլիոն դոլարը, չնայած 1 միլիոն դոլար ունեցող մարդն էլ շատ լուրջ կախվածություն ունի, 10 միլիոնից վերև ընդհանրապես Ռուսաստանին պետք եկավ 10-րդ հարկի պատշգամբից իրենց ներքև կնետեն կամ ինքնասպան կլինեն, կամ կգտնեն տանը մահացած, այդ դեպքերը չափից ավել շատ են, եւ Սամվել Կարապետյանը այս մասին շատ լավ գիտի։ Այսինքն Ռուսաստանը այս խնդիր է դրել Սաակաշվիլի 2 օպերացիայի եւ այդ Սաակաշվիլի 2 օպերացիայի որպես մասնակից, որպես առաջին դեմք ուղարկել է Սամվել Կարապետյանին։ Հիմա մենք ուզում ենք Ռուսաստանի այս կարգի կախվածության մարդ լինի Հայաստանի Հանրապետության առաջին դեմք։ Այն որ դուք ասում եք, իսկ գուցե ինքը արդար, իսկ գուցե ինքը կարողանա, այդ գուցեն գոյություն չունի, որտեվ արտաքին նման կախվածություն ունեցող մարդը չի կարող այդ ձեր ասած գուցեն լինի։